Ուրեմն հայկ նոյեմբերյանում Եվան չպիտի հայ գյուղացին բերք աճեցնելու հնարավորություն ստանա, ջրելու սեզոնը կսկսվի բերկավակ։ Սրանք սխեմատիկ աշխատող բաներ են, բայց ես կարծում եմ, որ հարմար իրադարձության մեջ նրանք պատերազմ սկսելու են, որովհետև ինչն է նրանց տագնաբեցնողը, ինչ կան կոնֆլիկտը մնում է այս ձևով համաշխարհային հանրության գիտակցության մեջ, ուրեմն այդ ռազմաճակատի գիծը վերածվում է սահմանի, այսինքն դա պետություն է դառնում գիտակցությունների մեջ, սրանից վախենում են։ Հասկանում եք ոնց է, իսկ մենք ինչ ենք անում, մենք պիտի վախանանք այս չդադարող արտագաղթից, ուրեմն տեսեք ինչ է կատարվում եւ այլն, սրանք մեզ յուծում են, այսպիսի բան ասեմ, քանի որ առեք ասեցիք, 1926 թվականին գերմանացի տեսաբան ռազմագետ Դելբրուկ ձևակերպել է պատերազմի ընդհանրական առաջին համաշխարհային պատերազմի արդյունքով մի սկզբունք, որը բացատրում է, որ եթե չես կարող հաղթել, ուրեմն պետք է դիրքային պատերազմով հակառակորդի հյուծման քաղաքականություն վարեց, տևական, մաշող և քայքայող, Ադրբեջանը Հայաստանի հանդեպ չկարողանալով ռազմաճակատում որևէ հարց լուծել, վարում է տևական հյուծման և նրա ռեսուրսների սպառման քաղաքականություն, ինչ չեք հավատում, կարդացեք Դելբրյուկ ազգանունն ասում ենք, հանրագիտաններ բաց։ Այո, իմ տեսլականով ես վստահ եի, որ ապրիլյան պատերազմի ժամանակ, եթե չգիտեմ ինչ բաներ, եթե մենք ռազմական գործողությունները տեղափոխեինք Ադրբեջանի տարած, նրա հարցը լուծված էր 4-րդ օրը։ Ուրեմն ես կարծում եմ, որ դա իհարկե մի քիչ բարդ է, որտեղ դա մի համաշխարհային արդեն բալանսի հարցը պիտի լուծեր, դրա համար էլ պիտի առաջարկվի այսօրվանից, որ իշխանափոխության ժամանակ բավական է բիզնեսմենների, վաճառականների, ներկրողների իշխանություն պահելը, Հայաստանի իշխանությունը պետք է լինի առավել քան ինտելեկտուալ, ներսից առաջին հերթին և նաև հայրենակիցներ դրսից, ինտելեկտուալ պետք է լինի, որպեսզի կարողանա այդ վերլուծի, գնահատի և այլն, այսինքն մենք այդ հնարավորությունները բոլորն ունենք, գիտեք, օբյեկտիվ իմաստով հնարավորություններ կան, իսկ ին տեսլական այ Ադրբեջանի ճախճախումն է, եթե չէ քայքայում պիտի լինի, մենք գիշերցերեք պիտի քայքայենք այդ պետությունը, անկախ են բանից, որ պապան ումից կնեղանա, պարզել որ ամենաշահագրգ գրկողը Ռուսաստանը, որտեղ այդ պետությունը ստեղծել է, տեսեք ինչ խառնակցություններ է անում ժամանակին, և սա պիտի առաջին հերթին անանք ստացնի Հայաստանի Հանրապետությանը, պարզել Արցախով անդերձ և Իրանի Իսլամական Հանրապետությունը, Իրանի Իսլամական Հանրապետության ղեկավարությունը իր այն ավանդական մոտեցումները, բանչիլն և այլը ժամանակի վրա խաղալը, ուրեմն պիտի թողի և հստակ Հայաստանի հետ համագործակցի, այդպիսի և այդ թալիշական հանրապետություն անպայման պետք է ստեղծվի, մեր ուժի մեջ է, դժվար է, բայց պատերազմից հեշտ է։ Ես չասի, Վիլսոնն է ասել, ես ասի Վիլսոնի, պատգամը փոխանցում եմ ձեզ, ճիշտ ունեն ենք, այո։ Ուրեմն ես հայությանը մի բան խնդրեմ ձեզ էլ հետը, բերեք ներ բոլոր դեպքերում մեր և այն հարցերը, մեր ազգային անվտանգության հարցերը հետ չկապենք, ասեմ ինչի, բանաձևը շատ պարզ է, իշխանությունները, դեմոկրատները, դիկտատորները, կոմունիստները, ինչ ասեմ էլի, հումանիստները, ֆաշիստները եկող գնացող են, Հայաստանի Հանրապետությունը և նրա շահերը մնայուն են, կենսական են և հավերժ են, այսպես պիտի լինի, մնացածը քայքայիչ տեսակետ է, մնացածը բացում է ճանապարհ բոլշևիկյան ագիտացիայի համար, դե եկեք տապալենք եղած իշխանությունը, ուրեմն Վիլսոնը ասել է, ապրել է նաև, ես ուզում եմ, չէ, ես չասի դուք անարդարեք, ես ասեցի բերեք դիրքորոշումներս ճշկրտենք, այսօր կա Ֆրանկոյի Իսպանիան, տեսեք, եթե դուք Ֆրանկոյի Իսպանիան ուսումնասիրեք, ուրեմն իր իշխանության տարիների գրականությունով արգահատանք կզգաք Իսպանիայի հանդեպ, եթե Հարավային Կորեայի կյանքը կարդակ տեսնեք 1978 թվականին, թե ուզեք ապրել մի օր,
Ես վստահում եմ, թե հումանիստները կգնանք Հայաստանից ուրիշ տեղ եսին։ Բայց այսօր կա հարավային Կորեա, որոնք չշփոթեցին պետական ազգային շահը հետ մնացած վիճակի հետ, այլ ճանապարհ կտան։ Նույնն է եւ